Ապսեն ժողովուրդ, հարգանքներս բոլորիդ, ես հիմա գտնվում եմ մեր հոբ գրասենյակում, աշխատասենյակում, որոշեցի հենց այստեղից էլ եթեր անել, ուրեմն եթե ես երկար չեմ նախատեսել, նայած եթե հարցադրումներ լինեն կփորձենք պատասխանել, բայց համառոտ մի թեմայի եմ ցանկանում անդրադառնալ, որի վրա կխնդրեմ համապատասխան մարմինների ուշադրությունը, գոնե քննարկումների տեսքով կլինեն ՀՀ ազգային ժողովի պատգամավորներ, թե անվտանգության հարցերի հանձնաժողովը, թե պաշտպանության նախարարությունը, թե ռազմական ոստիկանությունը, թե ԱԱՑ-ն։ Եթե օրենքների լծակների խնդիրներ կան, կարող եք օրենքները ընդունել, այդ մասով մի փոքր ամրացնել, որովհետև այն ինչ որ տեղի է ունենում ռազմահայրենասիրական խմբավորումների որոշակի հատվածի մոտ, դա հակասում է բոլոր տեսակի թե գաղափարական, թե հայրենասիրական, թե ռազմական նորմերին։ Եվ այս նորմերը պիտի իմ կարծիքով ամրապնդվեն կամ որոշումներով կամ օրենքներով, ըս երևույթին ավելի ճիշտ կլինի օրենքներով, որպեսզի իրավական հիմքը շատ ավելի ուժեղ լինի։ Ասեմ խոսքը ինչի մասին է։ Ես ճիշտ եմ, մի թեթև անդրադարձել եմ այս թեմային այսօրվա ազատ շփում հաղորդման շրջանակներում, բայց քանի որ կան քաղաքացիներ, ովքեր որ հետևում են Facebook-ում հիմնականում Image-ին, հեռուստատեսությամբ չեն հետևում, ուստի հարկ համարեցի այդ թեման քննարկել նաև այստեղ, և մյուս կողմից էլ, որպեսզի քաղաքացիներն էլ իրենց ռեակցիան, իրենց վերաբերմունքը այս մասով փորձեն կարգավորել, եթե հարկ կհամարեն, ճիշտ կհամարեն մեկնաբանությունը, հա, կամ հոգեարազատ կհամարեն մեկնաբանությունը։ Տեսեք, շատ անհասկանալի է, երբ օրինակ դու ստեղծում ես ռազմահայրենասիրական խումբ, դա կլինի հասարակական կազմակերպության տեսքով, կլինի նախաձեռնության տեսքով, կլինի, չգիտեմ, ինչ տեսքով ուզում ա լինի, ամեն դեպքում այն, որպեսզի սկսի աշխատել օրենքի դաշտում, պիտի գրանցված լինի պետրեգիստրում, պիտի պաշտպանության նախարարության հետ հարաբերությունները պիտի կարգավորված լինեն օրենքների շրջանակներում, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Բայց ինչ ենք հանկարծ տեսնում, տեսնում ենք, որ կան ռազմահայրենասիրական որոշակի խմբեր, ովքեր որ թիմի ներսում կարող ական մարդիկ ու նպատակները լավն են կամ իրենց պատկերացումներն այդպեսին են, բայց խումբը ընդհանուր առմամբ, այդ ռազմահայրենասիրական խումբը ընդհանուր առմամբ գնում հասնում է սահմանագից, օրինակ, ու սկսում է քաղաքական հայտարարություններ անել։ Սա իմ կարծիքով դիվերսիա է, սա չի կարող ճիշտ համարվել, հասկանում եք։ Այսինքն ռազմահայրենասիրական խմբավորումը պետրեգիստրում գրանցված, պաշտպանության նախարարի նախարարության հետ պիտի որ աշխատում ա ինքը։ Մեկ էլ տեսնում ես խումբը հավաքեց, մարդկանց էլ ասեց ինչ ուղարկեն, ինչ չուղարկեն, դե բարեգործների ցավն էլ ընդեղ տանը, մարդը դա չի, ոչ էլ ինչ որ ակնկալում այլ բաներ, բայց գնում հասնում են դիրքեր, մի հատ եթեր են անում, հատկապես խմբի ղեկավարը, օրինակ, որ լսեք, բան հելեք, եկեք, այս իշխանությունները եսիմ ինչ են անում, ինչ չեն անում, կարող ենք իմանալ, օրինակ, հարգելի պաշտպանության նախարարություն, այս խմբավորումը ինչ գործ ունի արդեն դիրքերում, եթե քաղաքականացված է այն էլ ասիմետրիկ կերպով իշխանությունների։ Այսինքն, եթե օրինակ պիտի ինչ որ բան պաշտպանի և լինի պատերազմ, գերագույն գլխավոր հրամանատարը կամ շտաբի պետը, դար ռազմական հրահանգներ, սրանք կարող են այդ հրահանգները չիրականացնել մենակ նրա համար, օրինակ ունեն իշխանության հետ անհամաձայնություններ, հասկանում եք, ինչքան տավտալոգիա է սա ստացվում, և սա իմ կարծիքով ազգային ժողովով օրենքներով պիտի սկսի կարգավորվել նման թեմաները։ Բարևներս բոլորիդ, Մերի ջան, պրիվետ։ Տեսեք ինչ ա ստացվում, այլապես այս ռազմահայրենասիրական խմբավորումը շատ, թեկուզ եթե անգամ հայրենասիրական նկարտումներ ավա գտնվում առաջնագծում, ինքը իրականում դառնում է դիվերսիոն խումբ պետականության դեմ, այնինչ պիտի լինի ռազմական խումբ թշնամու դեմ, այստեղ ինչ-որ բան անպայման խախտվում է։
Երկրի ղեկավարը ով ուզում է լինի, դու կարող ես ունենալ սիմպաթիա կամ անտիպաթիա, բայց չես կարող դու հակուստ հանդերձանք հակնել զինվորական, գնալ սահմանակից, պահանջել զենք, անգամ ստանալ զենք որոշ դեպքերում, հետո կանգնել եթեր անել։ Իհարկե դու կարող ես ունենալ քաղաքական պատկերացումներ, չնայած բանակը պետք է լինի մաքսիմալ ապակհաղաքական։ Եվ եթե դու գտնվում ես որոշակի ռազմաստրատեգիական օբյեկտում, հատուկ հանդերձանքով ծառայության մեջ, ապա դու նույնպես պիտի լինես ապակհաղաքական։ Սա տրամաբանություն է, չի, ես չեմ հասկանում, իսկապես չեմ հասկանում։ Սա պետք է որ տրամաբանությունն է։ Դու կարող ես ունենալ քաղաքական հայացքներ, բայց դրա մասին կարող ես ինքնուրույն կամ քո շրջապատում, երբ որ հանդերձանքը վրա չի զինվորականի, բայց երբ կարող ես անգամ խմբի ներսում զինվորական հագուստով ինչ-որ զրուցեք, ինչ-որ սուրճի շուրջ, ու ոսոքտով չասի հանկարծ, որ առաջնագծում ինչ սուրջ, բայց դու չես կարող դուրս գալ, օրինակ գնալ հասնել ոսկեպար քո խմբով պատրաստված, պատրաստ ընդհուպ միջև մարտական գործողությունների մասնացել, բայց եթեր անել ու երկրի ղեկավարին ինչ ուզեն ասել, սա չի լինում, սա ոնց է լինում, սա ոչ մի կարգ ու կանոնի չի հարմարվում։ Կամ դու լինես զինվորական ռազմահայնասրական խմբի ղեկավար, գնաս կանգնես այնտեղ ու քննարկես երկրի ղեկավար ուղիղ եթերով, հանրության առաջ, հանրային կերպով քննարկես երկրի ղեկավարի այս կամ այն գործընթացը, աշխատանքը ու քո մեկնաբանությունը դնես, անգամ եթե դրական է այդ մեկնաբանությունը, մեկը ճիշտ չի ստացվում, հարցը այստեղ բացասական դրական չի, ու ոչ ոք չփորձի, խնդրում եմ, այդ խմբավորումներից կլինեն մարդիկ, որ կդիտեն այս եթերը, չփորձեք բանանեք, թե ես կարող եմ հիմա ներվում եմ, որ ձեր հայացքները հակասում եմ, ոչ, սխալ է, երբ որ ռազմահայնասիրական կոչվող խմբավորումը վերակենում ինքնուրույն որոշումը գնա առաջնագից, անգամ երբ որ թույլ են տալիս, անգամ եթե թույլ չտան, դու չու պետք է եթերը անես, որովհետև քո աշխատանքները պիտի հարմարեցվեն պաշտպանության նախարարության հետ, քո գործունեությունը ցանկացած պարագայում պիտի հարմարեցված լինի պաշտպանության նախարարության կամ գենշտաբի հետ, դες ոնց ասեմ, ասենք ուղիղ եթեր եք անում, ընդ որում սա խոսում եմ ոչ միայն մեր հայկական, մեր հայաստանյան ազդեցությունների մասին, նաև թշնամու կողմից հանգիստ դուք կարող եք լինել իրենց ուշադրության կենտրոնում և կարող են ամենատարբեր ձևերով այնքան խելոք սիրուն աշխատել ձեզ վրա, այնքան մասնագիտորեն օգտագործել ձեր պատկերացումները մեր բոլորիս պետության դեմ, որ մտքերովը չի հասնի կամ երևի հասկանում եք, դիտավորյալ եք անում։ Ես ինչի մասին, ու ես ամեն ինչի մեջ, ԱԱՀ-ը լուրա, ռազմական ոստիկանությունը լուրա, պաշտպանության նախարարությունը լուրա, գերշտաբը լուրա, այս գծով ինչ կա, չկա, լուրա, ոնց ենք պատկերացնում, ոնց է կարգավորվում, օրինակ պատկերացրեք հիմա, որպեսի հանգարց այս զգացմունքայինությունը չխեղդի մեզ ու տաքարյուն բաներ, չանեք եկեք աշխարհի մյուս կողմեր անդրադառնանք, ասենք օրինակ պատկերացրեք Պաղեստին Իսրայել թեմայի մեջ, այս որ մորթին, փրթին, երեխեք, մերու մանուկ, տրակցրին, ծխին, արուն լվի քարին, ու իսրայելական բանակում միատ խմբավորման ղեկավար կանգնի մարդի դաշտում կամ սահմանագծին ֆորմով իր թիմի հետ, ու սենց գոռ արտաքինով բանին Նեթանյահուին, ասի դու իրով ես բան, սենց բաներ անի, ոնց եք պատկերացնում, կամ ասենք Ուկրաինա Ռուսաստան էս պատերազմի մեջ ռուսական խմբավոր հենա ապուշը արեց, որ վզին ստացավ, մենք եղավ, որ որոշեց ինքնավորոշում Պուտինը ճիշտ է թե սխալ, կամ ասենք ուկրաինական բանակից ես մի հատ խմբեր կան, նո մենք ֆիդայական խմբեր կարանք ասենք, իրանք ուրիշ կերպ կարողան ասել, կանգնեն Զելենսկին ասեն, արա լսի բան, մենք ստեղ մինչև կյանքներիս ես կռիվ ենք տալու, մեզ չի հետաքրքրում դու ուտեղ ինչ ասա, սա ինչի մասին է, սա ուղիղ դիվերսիայի մասին է, սա ուղիղ փորձանքի մասին է,
Չկան օրենքի կարգավորումներ։ Նայում ենք սիրտերս կանգնում է արդեն։ Այս բարդակին նայում ենք սիրտերս կանգնում է։ Այս ժողովուրդն ո՞նց կարա տենց լինի, իսկապես ես չեմ հասկանում։ Ընդամենը 3.5 տարի առաջ մրդկներից պատերազմ ենք կերել։ Բայց ես նայում եմ այն տպավորությունն է, որ շատերը չեն հասկացել մինչև այսօր պատերազմ ինչ է։ Լրագրողներից սկսած քաղաքական գործիչներից վերջացած։ Ընդ որում հիմնականում ընդդիմադիր, առհասարակ ընդդիմադիր։ Ո՞նց է տենց լինում։ Չգիտեմ, այդ ինքնագովազդա, չգիտեմ ինչ է, իսկապես չգիտեմ։ Առհասարակ, եթե ռազմական խմբավորում է, խմբի ղեկավարը պիտի փորձի հնարավորինս այդքանն էլ չերևա, ուր մնաց թե իր քաղաքական պատկերացումները պատմի։ Ասենք օրինակ 90-ականների պատերազմի ժամանակ վստահաբար Մոնտեն բոլորի հետ չէր, որ համաձայն կարող էր լինել, բայց այդ անհամաձայնությունները այլ կերպ էր քննարկվում, մնացած ժամանակ ինքը զինվորական էր։ Կամ մյուսը մեր հերոսների անունները կարող ենք տալ։ Ինչի մասին ախ, նոր ենք պատերազմը մրտներից կերել, մինչև հլը չենք հասկացել պատերազմը ինչ է։ Էլ չխոսեմ լրագրողների մասին, առհասարակ չխոսեմ։ Միած խոսույթ են տարածել, հողերը տալիս են տալիս, հարցը ուղիղ գենշտաբի պետը։ Արա գիտես անգամ երբ որ հալալ աղբերը տա, բայց ինքը գործի մեջ է, դու պիտի ուրիշ եմ խոսաս։ Գենշտաբի պետը ազգային ժողովից դուրս է գալիս, լրագրողները լցվում են վրեն, հարցի ձևակերպում զգացեք, այդ հողերը որ պատրաստում եք հանձնել, ինչու ուր գնաց, եսի ինչ են շարադրում, ես ինչ է։ Սա նույնպես դիվերսիոն գործունեություն է, լրատվական ԶԼՄ-ների միջոցով։ Առավել ևս, որ հարցին, թե որ հողերն ենք հանձնել, երբ հանձնվել, ինչ է հանձնվել, ոչ ոք չի կարա պատասխանել։ Ուրեմն գիտակցաբար են անում, ուրեմն դիտավորյալ են անում, սա նույնպես դիվերսիոն գործունեություն է։ Կամ հասկացանք, մեկ ասենք է սխալ, բայց իր սխալ ձևակերպեցիր հարցը, բայց այդքան հազար անգամ բացատրելուց հետո մի քանի օր անընդհատ ամեն օրով այդ կերպով ապե բան անել։ Ես առաջ այդ օր ատեստավորում ենք ուսուցիչներին, բժիշկներին, ես իմում եք լրագրողներին վերաատեստավոր ենք հլը։ Տեսնենք մեր երկրում քանի լրագրող կմնա, մեկը, երկուսը կմնա գոնե, դե հետ էլ չի մնա տակը։ Պետության շահից են անվտանգային, արտաքին անվտանգային այս խնդիրների մեջ լրագրողը պետության շահից պիտի խոսի։ Հարցադրում, այո, սուր հարցադրում կարող է տալ ու այնպիսի հարց, որ նեղը գցի մի բանել, եթե բաց թողումներ կան, բայց հարցադրումը չպիտի պետության անվտանգության վրա ազդի։ Ես ինչ ենք անում։ Առհասարակ մեր երկրում քաղաքացիները տեղյակ են, որ պետությունը ինչ է։ Գիտեք ինչ, բոլոր ժամանակների մեր հայ ֆիդայիների սրտին մեռնեմ, իրանց շիրիմներին հազար խոնարհում ու վառ հիշատակ սերնդե սերունդ, բայց ֆիդայական մարտերը չպետության ժամանակ են, երբ որ նոր կամ դու պետություն չունես, կամ նոր է ստեղծում ու առաջացել են հարցեր, հա, ասենք օրինակ մինչև այսօր ոչ ոք չի ասում, ա Լևոնը Դավաճանը, արա Լևոնը որ եկավ պատերազմ սկսվեց, ոչ, որովհետև շատ լավ գիտակցում ենք ինչի մասն է, այդ ոնց այդ ժամանակ տես լինում, հիմա սենց լինում, հետո հա, որովհետև հաղթական իբր վերջացավ, որից հետո պիտի Լևոնը խոսեր բանի մասին, հողեր վերադարձնելու մասին, հետո բերեր Քոչարյանին, Քոչարյանը առհասարակ բանացեր օկուպացված տարածքերի ու Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին, իսկ Սերժը պիտի այդ տարածքների վրա գումար խաղար, այսինքն սա ախտապողներին թողել եկել եք, ում այն թիմը բոլորը չի տվել ու կռիվ է տվել չտալու մասին, ոնց նայում ես սաղ խմբավորման ղեկավարները, սաղ գյուղերի բնակիչները, մենք մինչև վերջ կռիվ տվող ենք, քի արցախցիները պակաս մինչև վերջ կռիվ տվող են, 100-120 հազարով Հայաստանի Հանրապետությունում են, բա ոնց ստացվեց, որովհետև երբ որ դանակը գիտես, որ կհասնի երեխայիդ, կնոջդ, մորդ, այո, այդ պահին ուրիշ ձև ես ասում, սա խոսալով չի, խոսացածն ու եղածը մեր աչքի դեմն է։ Ես չգիտեմ, այս բարդակի վերջը պիտի տվեցվի, ու այս բարդակի վերջը
հնարավորական հատկապես օրենսդրական կարգավորումներով։ Եվ ամենայն լրջությամբ ու կոպտությամբ է պետք վերաբերել, խստությամբ է պետք վերաբերել նմանատիպ բաներին։ Երբ խոսքը վերաբերում է ռազմական ուժերի, այդտեղ օրենքները չպիտի այլ բան ունենան, սողանցքներ ունենան։ Տես բան չի կարա լինի։ Պիտի լինի բացարձակ գերազանց իրավիճակում, թե օրենքի կիրառումը, թե վերահսկողությունը։ Ո՞վ չի անում, 10-20 հոգի հավաքում է, ես ռազմական բան եմ, խմբավորում եմ, գնում պետրեգիստրում, գրանցվում է, վերջ, դե պնը հետը մեզի զենք տվեք, կարա, մենք էտը, մենք էսը հող եք տալա, մարա, սեզ բաներ եմ անում, մարա, ուսես ոս կլմի սենց, ընդ որում, ամենա վատը որնա, որ ազնիվ նպատակներով, իսկապես հայրենասիրական նկրտումներով ռազմական գործից տեղյակ մարդիկ փորձում են ամրանալ այդ դաշտում, չեն կարողանում, չեն կարողանում, որովհետև իրանք այնպես երթերներով չեն հերնում սրա նրանքը ֆրտելու, պատկերացնու՞մ, այսինքն նաև այդ իմաստով է տուժվում, սենց ոնց կլինի։ Դա թուլացնում է հարության զգոնություն, դա թիկունքն է թուլացնում, թիկունքը թուլացավ առաջնագծի զինվորն է թուլանում։ Առաջնագծի զինվոր ասում ոնց, մի րոպե, խի մենք էս վիճակում ենք, որ եկել են մեր կողքը գծին կանգնել են, սենց բաներ են խոսում։ Ասենք մի քիչ, ես չեմ հասկանում։ Էս են իրավիճակը, որտեղ քանի զարդնել ա պետք մի հատ։ Ես չգիտեմ, ինչ որ մտավախություններ կան, ինչ որ կոմպլեքսներ կա, ինչ կա։ Ես ինքս այդքան գնում եմ դիրքեր, ես ասեմ ձեզ, նոր տարում իջել եմ մի հատ պոստ, որի հրամանատարին շատ լավ գիտեն, մենք վարանդայում ենք իր ջոկատի այդ մեջ-մեջքի եղել, բայց քաղաքական հայացքներով տարբեր կարծիքների ենք, բայց երբ որ մենք դիրքերում ենք, մենք դիրքերում ենք աղբերությունը, հերվիցերու իրար տեսել ենք, պատատվել, գրպախարնվել, մեզ քաղաքական տեսակետից, երբ որ պոստում չենք երկու կողմս է, վայ, պատկերացրեցի, չէ խոսքի ինչի մասինա, չի կարելի, դու ուղիղ ներկայացնում ես դրանով քո բաց տեղերը, ուղիղ ներկայացնում ես, թե ոնց կարող ենք ես օգտագործել, դու ազդում ես, սա ամեն ինչով բացասական է ինքը, ես շատ պետք է, էլ եմ կրկնում, ասում եմ, տեսեք, ֆիդայական կազմավորումները, այն բանի համար են, որ երբ որ դու չունես պետություն կամ նորս պետություն ստեղծում ու առաջացել են խնդիրներ, որտեղ որ ֆիդայիները պիտի, այո, կամավորները պետք որպեսի փրկեն տվյալ իրավիճակը, էլ եմ կրկնում, գիտեք իմ մոտեցումը այդ ամեն ինչի, բայց երբ որ դու պետություն ես, ֆիդայականությունը պետությանը հետ քայլ է դնում, պետություն ասվածը հետ նահանջ է սկսում ապրել, անգամ այդ պարագայում եթե կան մարդիկ, ովքեր կամավորականության սկզբունքով են գնում, պիտի իրանք ոչ թե պետությունը հետ քայլ անի դեպի իրաց, այլ իրանք պիտի առաջ քայլ անեն դեպի այստեղ, բայց նայում ենք պաշտպանության նախարարությունը լուր, ասենք ինչ ասած, եսի մենի, չգիտեմ ոնց է կազմակերպվում, ինչ է արվում, իսկապես ոչ մեկը տեղյակ չենք, նման հասարակական կազմակերպությունների հետ, ինչ որ ընդհանուր ժողովներ, չգիտեմ, քննարկումներ, դնել վերցնել, ասենք առհասարակ ինչ որ բան տեղի ունենում, թե չէ։ Հարկ ասում, ողկերս, 1000 տարվա, 1000 հոգի կրվող տղեր կան, հեն որ իսկականից աննորմալներ ու իրենց սախ կյանքով հետի ապացուցած, հիմի որ ասեմ տղեր, եկեք մեր ջոկած ստեղծենք, սենց ռազմահայրենասիրական բանոս բաղր, մոմի պես պատրաստ են, խնդիր չկա, կարող եմ անել, իհարկե եմ ոչ, ես քաղաքը արդեն ցավոք սրտի քաղաքական ասված եմ, ես մաքսիմում կարող եմ մեկի խմբի մեջ ներգրավված լինել, ու ներգրաված եմ, փառք Աստծո, կամ կարող եմ կողքից որպես
քաղաքացին փորձել օգտակար լինել այս ամեն ուղղությամբ եւ ոչ անել խնդրել որպեսի թեմուտիկուն կլինեն ինչ որ հարցերում եւ այլն եւ այլն կազմակերպչական ինչ որ բաներ բայց չի կարող գնալ առաջնագծում կանգնել գովել Փաշինյանին կամ հայհոյել Փաշինյանին գովել իշխանությանը կամ հայհոյել իշխանությանը քեզ բան առհասարակ խոսքը սրա մասին է ժողովուրդ ջան չգիտեմ երևի շատ ճալճալել ձգձգել էլ չարժի միտքը դա է եւ եթե համաձայն եք այդ մտքի հետ ավելի լավ է այդ միտքը սկսենք տարածել եւ իսկապես այս հարցադրումները հանրայնացնել որպեսզի համապատասխան մարմինները սկսած ազգային ժողովից վերջացած կառավարությունից Եվ ուժային կառույցներից ուշադրություն դարձնեն այս հանգամանքի վրա։ Սա անվտանգային հարց է։ Սա իսկապես անվտանգային խնդիր է։ Սա շատ վատ բան է, եթե օրինակ ես իմի չեմ ուզում հարային կերպով ամենաբանձևով մանրամասնել, բայց եթե կլինեն կառույցներ, որոնց կհետաքրքրի, թե սրա ավելի դետալային խնդիրները էլ որտեղ արեն ընդհատված, ես պատրաստ եմ ուղիղ հանդիպման դնեմ սիրուն թուղթ ու գրիչով սիրուն, ոչ այնպես բևերցիները նկարել ինչ են գրավ, նստեմ թուղթ ու գրիչով նկարեմ, թե այդ ինչ խնդիրները առաջացնում հանրության բոլոր շերտերի մոտ, բոլոր շերտերի մոտ, եւ իմիջայլոց ամենավատը, եւ մեր հայաստանյան հայաստանի հանրապետության քաղաքացիների եւ մեր սփյուռքի հայության մոտ Պեսակ հանկարծ մարտես մի բան եղավ ամենասազական նախադասությունը հետեւյալն ալնելու դատար գլխով ուր ես գնում Պանոս ջան դա է լինելու որովհետեւ մենք մեր տակը մխտրում ենք հիմիկվանից ոչ թե հիմիկվանից ես արդեն 3 տարուց ավել եմ Հասկացանք այդ լարվածությունը, քաղաքական լարվածությունը, ապելության այդ բանը, որ վերել ծրագրավորած, պլանավորած հասցրել են գագաթնակետին, բայց երբ որ խոսքը վերաբերվում է այս տեսակ թեմաներին, կոնկրետ խոսքը վերաբերվում է արդեն անվտանգային թեմաներին, կներեք մի քիչ լրջանալ է պետք։ Եվ ինձ համար ամենայն դեպս խիստ զարմանալի ազգային ժողովը մինչև այսօր Այդ հարցին անդրադարձելա թե չէ հնարավոր է փակ հանդիպումներում անդրադարձելա երկերա փնտրում երկերու առաջարկները այո այդպեսինն են որ երբ որ դու համազգեստով ես ուրեմն դու պիտի ենթարկվես կարգու կանոնին պաշտպանության նախարարության հրահանգներին ու չէ պիտի հրապարակային քո քաղաքական պատկերացումների մասին դու զգաս երկես Առավել եւս որ գիտեք ոչ մի կտել մինչև վերջ մնացող չեք ու ես իմ ճանող չեք ախպորպես Գուցե այս վերջին հատվածում մի քիչ չափազանցրեցի, բայց կա տենց բան առհասարակ Նայում եմ քաղաքական մուտիլով կեքով մանիպուլյացիաներով Բերել եսի ինչ էին ուրակ ուրցրել։ Հազիվ մարդիկ սկսան հասկանալ, որ ինչ է ինչի մասին է խոսքը։ Բա այ մարդիկ ջան, այ ձեր ցավը տանը։ Հիմի ես անգամը մի կեր բացատրեցինք ինչ է ինչի մասին է։ Դրանից առաջել էինք ինչ որ կծած մուտիլոկա մի կեր բացատրում։ Դրանից առաջել էինք կծած մուտիլոկա մի կեր բացատրում։ Հիմի ճամը, ասենք օրինակ, վաղը եթե նոր մուտիլոկա կծեն, էլի պիտի դուրս գանք բացատրենք։ Սկսեք հասկանալ, մուտիլոկեն որտեղից է գալիս, որ կայքերն են քիչ-քիչ բլոկեք, փագեք։ Մի նայեք, թե դուրներդ գալիս այ ձեր ցավը տանը։ Դեպքս չի կարելի։ Ժողովուրդ ջան, ասելիքը սա է, եթե ասելիք ունեք, եկեք 1-2 րոպե թույլ տանք, եթե հարցեր կան, ասելիքներ կան։ Նայենք, եթե չկան, եզրափակենք։ Եթե մարդը ցանկանա եթերով միանալ այս թեմայի շրջանակներում դիտարկում անի, դարձյալ սիրով կարող ենք միացնել։
Լավ, ոնց հասկացա, բանա։ Ժողովուրդ ջան, վաղը կամ մյուս օրը դարձյալ եթեր եմ անելու, կա արդեն կապված մեր հասարակական կազմակերպության հետ։ Ի միջայլոց, սենց մի հատ կարճ բան, ճիշտ է, կուզեի ուրիշ մյուս եթերի շրջանակներում ասեի, բայց մի հատ նախապատրաստական սենց բան։ Ովքեր կցանկանան անդամակերպվել մեր հասարակական կազմակերպությանը, մենք ապրիլի 6-ին նշանակել ենք մինչև այսօր դիմաց քաղաքացիների դիմումատուների հետ հանդիպում ու հարցազրույց, որից հետո կփորձենք հաստատել կամ էլի ժամանակ տալ տվյալ մարդկանց, ովքեր դիտարկում են իրենց միանալը մեր թիմին, ապա ապրիլի 6-ին կարող եք մոտենալ մեզ, իհարկե կապի միջոցները կա, կմտնեք հոփ հասարակական կազմակերպություն HLOP-ը հասարակական կազմակերպության էջ, կծանոթանաք համարները, հեռախոս համարներն էլ կա, հասցնել Սեբաստիա 37-ին, հիմնականում երկուսից հետո ես այստեղ եմ լինում, բացի երկուշաբթից եւ կիրակից, կամ կիրակից եւ երկուշաբթից, մնացած ժամանակ հիմնականում այստեղ եմ լինում, կարող եք կապվել մեզ հետ կամ կոմենտով դրա մասին ասել ու կկազմակերպենք հանդիպում։ Ապրիլ ամսի 6-ից հետո մենք ունենք ևս մեկ միջոցառում, արդեն պիտի խորհրդի ընտրությունները արագ կազմակերպենք, իհարկե միևնույն է, դա չի խանգարում նոր մարդկանց անընդհատ ներգրավվելու և ռազմավարությունը ձեզ ցույց կտանք։ Մինչ այդ առաջիկայով վաղը կամ մյուս օրը եթե եթեր անեմ, ես պիտի եթերով դիմեմ, խնդրեմ ձեզ աջակցությունների համար, ինչպես կարող եք աջակցել եւ այլն եւ այլն, որովհետեւ այն գործով ինչով զբաղվում եք, արդեն ստենել արդեն անհնարադառնում գոնե ֆինանսական տեսանկյունից, այդ հաստատ։ Շատ քաղաքացիների զանգերի կամ հեռախոսազանգերի չենք հասցնում արդեն գնալ, չենք կարողանում գնալ ունենալով խնդիրներ, իսկ այդ մի խոսքով, այդ ամեն ինչի մասին մյուս եթերին կասեմ։ Հիմա խնդրում եմ սա տարածեք, այս եթերը տարածեք եւ թող այնքան տարածվի, որպեսզի դրա հանրային պահանջի բանը, ալիքը հասկանալի ըմբռնելի լինի եւ շատ հնարավոր է, որ կփորձեն համապատասխան մարմինները, հանձնաժողովները, ազգային ժողովը եւ այլն, օրենսդիրը, գործադիրը կփորձեն այս հարցերին կամ պատասխանել կամ որոշակի լուծումներ տալ, ինչի համար շափազանց շնորհակալ կլինենք, չնայած դա բաղուց էր պետք անել։ Շնորհակալություն, լավ մնացեք, կհանդիպենք, ստեղծում։